Ֆորտունայի եթերում Կիրակնորյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես մարտի 5-ին Վազգեն Սարգսյանը կդառնար 58 տարեկան, նրա ծննդյան օրը Լոռու մարզում չեն մոռացել։ Պաշտոնատարանցին ներկա են գտնվել մի շարք միջոցառումների, դրանց մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում են։ Դու, որ երկար մարտական, հույս հավատի ոգով, դու, որ ելար հաղթական, ինձ ժողովուրդը չի ճանաչում, ինձ նորմալ ճանաչում են իմ նեղ շրջապատի մարդիկ։ Մնացյալը գիտեն ինձ մորուքով, գիտեն ջղայնացած, գիտեն քրտնած, այսօրվա եղած կերպարը դա է։ Ինձնից վախենում են, իրենց համար արջի կերպար են ստեղծել ու իրար վախեցնում են։ Ինքն իր մասին այսպես էր ասում սպարապետը։ Վազգեն Սարգսյանն այսօր կդառնար 57 տարեկան։ Այսօր սպարապետին հիշում ու մեծարում են մեծից փոքր։ Առավոտյան Մայր Աստվածածին եկեղեցում հենց սպարապետի ծննդյան օրը օրհնություն են ստանում պատանի երկրապահները, ու հենց եկեղեցում խոստանում սպարապետի կիսատ թողած գործն իրենք են ավարտին հասցնելու, ու իրենք են բարձր պահելու հայկական բանակի անունը, ու աչքի լույսի պես պահպանելու արյան գնով ձեռք բերվածը։ Պետից ինդիանորը մարդաշատ էր նաև մարզկենտրոնի հրապարակում, մեծ ու փոքր երթով շարժվեցին սպարապետի հիշատակը հավերժացնող հուշաքարի մոտ։ Բանակի տարին չի սկսվում, երբ չի ավարտվում այնպես, ինչպես չի սկսվում, երբ չի ավարտվում հայրենիքի հանդեպ մեր սերը, մեր պարտականությունը նրա համար մեր տագնապը, ասում էր Վազգեն Սարգսյանը։ Հարգանքով ու սիրով ու նաև կարոտով են ներկաները հիշում սպարապետին, նրա ամեն մի խոսքը կապում հայրենիքի ու նրա նկատմամբ ունեցած անսահման սիրո հետ։ Սպարապետի կիսանդրու մոտ հայոց հիմն է հնչում։ Հնչում են նաև մեծարանքի ու շնորհակալական խոսքեր ու շնորհավորում սպարապետի 57-րդ գարունը։ Ես շնորհավորում եմ ձեզ բոլորին, ցանկանում եմ մեր պապերի, Տիգրան Մեծի, Վազգեն Սպարապետի, Լիազար Եղկիրը վերադարձնեք մեզ ու նրանք զովույցով Հայաստան։ Շնորհավորում բոլորին։ Այսօր մեզ համար երկու կարևոր խորհուրդ ունի։ Նախ առաջինը, որ մեր մեծ սպարապետի ծննդյան օրն է, և երկրորդ ամենակարևոր խորհուրդը դա մեր պատանի երկրապահների օրհնության օրն է։ Ինչպես տեսնում եք, երեխաները երթվեցին, որ անպայման պետք է այն գործը, որ սկսել է մեծ սպարապետը, շարունակեն, և այն կիսատ թողած գործերը իրենք պետք է ավարտին հասցնեն։ Սա իրոք շատ կարևոր օր է բոլորիս համար, և բացի այդ, ռազմահայրենասիրական դաստիարակության, բանակաշինության գործում մեծ դեր է խաղում հենց այս օրը։ Նաև հպարտության օր է, որ մեր երկրում այդպիսի հզոր զավակ ծնվեց, անկախության ճանապարհին այդքան գործարեց, և անկախությունը վերջնականապես հաստատեց Հայաստանը։ Զարսափելի է կորցրածս հարյուրավոր հրաշալի ընկերներըm կորցրել, այնպիսի տղաներ, որոնցից ընդամենը մեկի մահը կարող էր քեզ հունից հաներ, դուրս շպրտեր կյանքի շարավիղից։ Ահագին հավատ եմ կորցրել, լիրիկա, համբերություն, և ընդհանրապես իմ բոլոր դժբախտություններով հանդերձ ես երջանիկ մարդ եմ, ասում էր Վազգեն Սարգսյանը։ Երջանիկ սպարապետի հուշաքարին ծաղիկներ էլ դրվեցին, դարձյալ մեծարելով ու դարձյալ հարգելով, վառ պահելով սպարապետ Վազգեն Սարգսյանի հիշատակը։ Անահիտ Կարապետյան, Ամբետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայությունները, հերթական կաբինետն ու դրա առավելությունները Սարգիս Գոքորյանի տեսանյութում։
Այսօր կներկայացնենք Նորմետ բժշկական կենտրոնի ժամանակակից տեխնիկայով գերհագեցած կաբինետներից մեկը՝ մանկաբարձ գինեկոլոգի կաբինետը։ Նորմետ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական կաբինետում անցնկացվում կանանց սեռական ոլորտի բոլոր հնարավոր հետազոտությունները, ինչպես նաև կանանց սեռական ոլորտի հիվանդությունների մեծ մասի բուժում։ Գինեկոլոգիական կաբինետում կատարվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները՝ առաջնային զննումից, խորհրդատվությունից մինչև արգանդի խորոչի և ցերվիկալ խողովակի առանձին քերում։ Բոլոր հետազոտությունները, ինչպես նաև բուժումը, կատարվում են ամենավերջին սերնդի բժշկական սարքավորումների միջոցով։ Նորմետ բժշկական կենտրոնում հնարավոր է բուժել կանանց սեռական ոլորտի հիվանդությունները ամենաժամանակակից և ակտուալ մեթոդներով, որոնք իրենց մեջ ներառում են ինչպես բուժման դասական սխեմաներ, այնպես էլ ամբողջ աշխարհում հաջողությամբ կիրառվող նորագույն մեթոդների օգտագործումը, ինչպիսիք են լազերոթերմո և կրիոթերապիան, ինչպես նաև ներկայումս լայն կիրառում ստացած օզոնոթերապիան։ Մի խոսքով, այս կաբինետում ևս ստեղծված են բոլոր պայմանները հաճախորդներին բարձր մակարդակով սպասարկելու համար։ Գինեկոլոգիական կաբինետը հագեցած է բարձր արդյունավետության նորագույն ախտորոշիչ և բուժական սարքավորումներով։ Կատարվում է կոլպոսկոպիկ հետազոտություն, արգանդի պարանոցի, բարվուրակ, ֆոնային հիվանդությունների բուժում, ռադիոալիքային եղանակով սուրգի դրոնով, ինչպես նաև սառեցման մեթոդով կրիոկոագուլյացիա։ Կատարվում է հեշտոցի և արգանդի պարանոցի տարբեր ծագումնաբանական բորբոքային հիվանդությունների բուժում, բարձրակ ներարգանդային պարուրի ներդնում, անպտղության բուժում և այլն։ Բացի բուժման համընդհանուր մեթոդներից, մեր կլինիկայում կիրառվում է Յարովիտ ֆիրմայի նորագույն բուժական սարքավորումները։ Այդ սարքավորումներից մենք լայնորեն կիրառում ենք էլեկտրոմագնիտական ապարատը դեղորակային էլեկտրոֆորեզով։ Այն նախատեսված է տարբեր քրոնիկական բորբոքային հիվանդությունների բուժման, վուլվայի կրաուրոզի, արգանդի պարանոցի էկտոպիայի, դաշտանային ցիկլի խանգարումների, անօրգազմիայի, ծննդաբերությունից կամ հղության արհեստական ընդհատումից հետո համալիր ռեաբիլիտացիայի ժամանակ։ Մյուս նորագույն սարքավորումը, որը մեզ մոտ օգտագործվում է, դա իմպուլսային սինխրոնիզացված մագնիտոլազերային թերապևտիկ սարքավորումն է, որը նախատեսված է քրոնիկական տարբեր տեսակի բորբոքային հիվանդությունների բարձր արդյունավետության բուժման համար։ Մյուս ապարատը, որը մեզ մոտ օգտագործվում է, դա հեշտոցան միզուկային ինտրաթերմ ապարատն է, որով կատարվում է հեշտոցի լորձաթաղանթի, միզուկի, արգանդի պարանոցի տաքացում, և այն կանխատեսված է ոչ քրոնիկական սպեցիֆիկ միզուկաբուլբերի, քրոնիկական կոլպիտների, ցերվիցիտների բուժման համար։ Մյուս նորությունը, որ մեր կլինիկայում օգտագործվում է, դա ժամանակակից մեթոդն է արգանդի պարանոցի ֆոնային բարբորակ հիվանդությունների բուժումը ռադիոալիքային եղանակով սուրգի դրոն ապարատով։ Ապարատի առավելությունը կանում է նանում, որ նա նախատեսված է արգանդի պարանոցի ֆոնային դիսպլազիաների, սպիական դեֆորմացիաների բուժման համար, ինչպես նաև հեշտոցի կանդիլոմաների, պապիլոմաների հերացման, ինչպես նաև տարբեր կիստաների հերացման համար։ Մանկաբարձ գինեկոլոգը խոսեց նաև հիմնական խնդիրների մասին, ասում է, այս դեպքում ևս պետք է ժամանակին դիմել բուժօգնության, կան հետազոտություններ, որոնք եթե անցկացվեն 3 տարին մեկ անգամ, կանայք կարող են խուսափել քաղցկեղից ու բազմաթիվ այլ վտանգներից։ Համար առաջին խնդիրը դա արգանդի պարանոցի քաղցկեղն է, որը այն հիվանդությունն է և քաղցկեղների մեջ միակ հիվանդությունը, որը կարելի կանխարգել է։ Եվ այդ առումով այսօր ազգային մեծ ծրագիր գոյություն ունի և մեր կլինիկայում և բոլոր առաջնային օղակներում, որ կանայք գիտեն, որ կարելի այդ հիվանդությունը կանխարգել պրոֆիլակտիկ ՊԱՊ տեստերի օգնությամբ։ Այսինքն այդ անալիզը հանձնվում է և դրանով մենք որոշում ենք ֆոնային և նախաքաղցկեղային հիվանդությունները։ Եվ այսօր մի քիչ տխուր այն փաստը, որ մարդիկ դիմում են արդեն ուշացած դեպքերով, որը կարելի էր կանխարգելել։ Եվ այսօր եթե 30-ից 60 տարեկան սկրինինգային խմբի կանայք 3 տարին մեկ այդ անալիզը հանձնեն, ուրեմն պատկերացեք, որ 99%-ով կարող ենք ասել, որ այդ կանայք հեռու կմնան հասարակական արգանդի պարանոցի քաղցկեղից։ Իսկ դիագնոստիկ առումով մեզ մոտ նման հետազոտությունները արվում են, նականաբար կարող են դիմել։ Այցելուները հիմնականում գալիս են հեշտոցի և արգանդի պարանոցի տարբեր ծագումնաբանության բորբոքային հիվանդություններով, դաշտանային ցիկլի խանգարումներով, անպտղության խնդրով, արգանդի պարանոցի ֆոնային բարվորակ հիվանդությունների խնդրով, որոնք լիարժեք լուծում տրվում է մեր կենտրոնում։
և կրկին ամենակարևորի մասին բարձր որակի առողջապահական ծառայություններից օգտվելու համար մարզի սահմաններից դուրս գալ հարկավոր չէ։ Մարզկենտրոնում բոլոր պայմանները կան։ Մեր մարզում այս կենտրոնի ստեղծումով պաստորեն մենք շատ մոտեցանք Երևանին։ Այն ժամանակ, որ հիվանդները իրենց ցանկացած խնդրով գնում են Երևան իրենց հուզող հարցերի համար, հիմնականում հարցերի մեծ պատասխանը նրանք ստանում են տեղում։ Սարգիս Գոքորյան, Կորին Ասլանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հիմա մշակութային իրադարձություններ։ Տեղափոխվեն Գյուլագարակ, այստեղ տեղի ունեցել միջոցառում նվիրված զինվորների մայրերին։ Բոլոր մանրամասները առաջարկող ռեպորտաժում։ Գյուլագարակ համայնքի մշակույթի տանը կայացավ համայնքի և Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի համատեղ նախաձեռնությամբ զինվորի մայր խորագրով միջոցառումը։ Այն նվիրված էր հայկական բանակի կազմավորման 24-րդ տարեդարձին, սովետական բանակի օրվան, ինչպես նաև մայրության և գեղեցկության տոներին։ Միջոցառման բուն նպատակն էր ավելի ամրապնդել բանակ հասարակություն կապը և ոգեշնչել համայնքի պատանիներին ու երիտասարդներին։ Գյուլակարակցիների համար կարևորությունը այնքանով է շատ, որ թեկուզ փոքր երեխաները, հա, պատանի տղաները տեսնելով, որ զինվորին մենք այսքան մեծարում ենք, նրանք բանակում ինչ դժվարություններ են հաղթահարում, նրանք գուցե եւ ոգեշնչվեն, որ իրանք հետ շուտ մեծանան, շուտ գնան բանակ, հայրենիք պաշտպանեն։ Միջոցառմանը մասնակցում են Գյուլագարակի միջնակարգ դպրոցի, համայնքի ԻՄՊԱԿՏ ակումբի, ինչպես նաև Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի սաները, ներկային համայնքի զինվորների ծնողները, ուսուցչական կազմը, բուժաշխատողները, ինչպես նաև պաշտոնատար անձինք։ Համայնքի ղեկավար Ալեքսանդր Գրիգորյանը նշեց, որ նման միջոցառումները համայնքում հաճախակի են լինում։ Համայնքապետարանը սերտ համագործակցում է երիտասարդների հետ և այս միջոցառումը ևս երիտասարդների կողմից է կազմակերպվել։ Միջոցառումը նվիրված է զինվորներին և մայրերին։ Եվ մենք այդպես էլ կազմակերպել ենք ընթացքը, զինվորներին շնորհակալագրեր, մայրերին շնորհակալագրեր և իհարկե գեղեցկության մայրության տոնի արդիվ մայրերին և ոչ միայն մայրերին, գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին մենք բազում նվերներ ենք պատրաստել, որպեսզի հանձնենք։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի փոխտնօրեն Հասմիկ Սահակյանը հպարտորեն նշեց, որ այսօր ունենք այնպիսի զինվորներ, ովքեր անառիկ են պահում հայկական սահմանը։ Այս միջոցառումը նվիրված է քաջ զինվորներին և նրանց մայրերին։ Մեծարել այն հայ մայրերին, ովքեր ծնել ու սնել են հայ զավակներ և սիրով իրենց զավակներին ճանապարել են հայոց սահմանները պահպանելու սուրբ գործը կատարելու համար։ Ընթացքում պարգևատրվեցին նաև համայնքի կարատեի խմբի ներկայացուցիչները, ովքեր մեկ տարվա պատմություն ունենելով արդեն հասցրել են մեծ նվաճումներ արձանագրել։ Համայնքապետարանի կողմից նվերներ և շնորհակալագրեր հանձնվեցին համայնքի զինվորների մայրերին, ում որդիները պահպանում են հայկական սահմանները։
Միջոցառմանը խրախուսվեցին ոչ միայն զինվորների մայրերը, այլ նաև գեղեցիկ սեռի մյուս ներկայացուցիչները, ուսուցիչները, բուժաշխատողները և մասնակիցները։ Իսկ վերջիններին սպասում էին նորանակնկալներ։ Գույլագարագի միջնակարգ դպրոցի տնօրենը, շնորհավորելով բոլորին, մասնակիցներին տրամադրեց փոխադրամիջոց, որպեսզի վերջիններս այցելեն Եռաբլուր։ Համայնքապետը նույնպես միացավ այդ նախաձեռնությանը, սակայն ընտրելու վայրը թողեց մասնակիցներին։ Քիչ չէին նաև գյուղացիների տպավորությունները։ Վերջիններս նշում են, որ այսպիսի միջոցառումներն ավելի են ոգևորում թե մեծահասակներին և թե երիտասարդությանը։ Շատ լավ, բարձր տպավորություն ունեմ, ամեն ինչ լավ էր, կազմակերպված, հիանալի միջոցառում էր։ Երիտասարդությունը համախմբող, գյուղացիներին համախմբող։ Անկեղծ ասած, շատ ուրախ եմ, որ ես ժամանակ գտա ու եկա միջոցառմանը։ Լավ, ուրեմն տպավորություններ ստացա, շատ լավ կազմակերպված միջոցառում էր։ Համայնքի ղեկավարը եւ իմ փակտակումը խոստանում են, որ համայնքում այդպիսի միջոցառումները շարունակական են լինելու։ Աչքերիս մեջ քարացերը, ձեր ծավերը յուր դարերից, ու կարևի ուստեք մարած, արևած իմ հայոց մայրե, ով հայոց մայրե, ով հայոց հայրեր, հայոց աշխարհի։ Պաշո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։ Ով հայոց հայրեր, ով հայոց հայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր։ Անցաչափած նշվեց գրողների օրը, թեմային անդրադարձել է Հերմինե Յավրյանը։ Պայքար սոցիալական անարդարության, մահի ու տառապանքի դեմ և բարու գեղեցիկի ու առաքինիի որոնում գրականության մեջ։ Հավերժական շղթայի հերթական օղակում պատմությունը կրկնվում է։ Բոլորը փորձում են փոխել աշխարհը, սակայն դա հաջողվում է հատուկ ենթանճարների։ Մեր օրերում, սակայն, թարգմանական երեք ժողովածուների հեղինակ, բանաստեղ թարգմանիչ Խորեն Գասպարյանը, հանճարներ չի տեսնում։ Չկա գրականության այն հզոր դաշտը, էներգետիկ դաշտ ասեմ ես, որ ունեին մեր մեծերը, եւ իմ կարծիքով մեր վերջին հանճարը եղել է Եղիշե Չարենցը։ Չարենցի հետո մենք ունեցել ենք սիրելի գրողներ, տաղանդավոր գրողներ, լավ գրողներ, բայց հանճար համաշխարհային մակարդակով, համաշխարհային չափումներով չունենք։ Այսպես են նաեւ երևի թե աշխարհում։ Սոցիալական քաղաքական հարցերի շուրջ սիրո կամ փոքր մարդու մասին Լորեցի բանաստեղծներն ու Արցակի հեղինակները ստեղծագործում են տարբեր ժանրերում, սակայն Խորեն Գասպարյանին մեր օրյա գրականության մեջ մի բան պակասում է։ Այն արժեքները, որ հզոր գրականությունն ունի, հզոր էներգետիկան, այդ հոգևոր հզոր դաշտը, այսօր չկա իմ կարծիքով համաշխարհային գրականության մեջ։ Այստեղ ինչ որ մի բան այն չէ, մարդու հավատն է կորել երևի գրականության հանդեպ, ժամանակներն են փոխվել։ Այսօր մենք գրողներս էլ շատերս էլ չենք հավատում, որ գրականությամբ ինչ-որ բան կարող ենք աշխարհում փոխել։ Ի տարբերություն, ասենք, մայրաքաղաքային գրողների, Լոռեցի գրողների հիմնական, ասենք, խնդիր ասեմ, ցավ ասեմ, հոգս ասեմ, ավելի շատ կյանքի այս միապաղաղ, սոցիալական անարդար, դժվարին վիճակից դուրս գալու ինչ-որ ելքեր փնտրելու երևի խնդիրն է։ Արձակագիրները ավելի շատ գրում են փոքր մարդու, կյանքի հատակում հայտնված մարդու մասին, մեծ մասը իհարկե։ Իհարկե արձակագիրներ կան, որ գրում են ավելի ընդհանուր գլոբալ հարցեր, համամարտկային այսպես ասած, կամ գեղագիտական հարցեր, էսեի բնույթով են նաև ստեղծագործում, բայց դարձյալ խնդիրը առաջին հերթին ինչն է, գրականության միջոցով փորձել հաղթահարել կյանքի այս առեղծվածային դժվարին վիճակները և ինչ որտեղ թեկուզ ինքնախապեությամբ փրկություն որոնել գրականության մեջ, ստեղծագործության մեջ։ Կենցաղն ու սոցիալական պայմանները հիրավի կարող են դրական կամ բացասական խթան լինել գրականության համար, սակայն սոցիալական ծանր վիճակով գրական աղքատությունը քողարկել չես կարող։ Չէ՞ որ Թումանյանի ապրած տարիները մեր պատմության մեջ լավագույնը չես կոչի։ Բանաստեղծ թարգմանիչը մշտապես հիացել է Թումանյանով հենց նրա ստեղծագործությունների ու էպոսի ազդեցությամբ էլ 7 տարեկանից սկսել է ստեղծագործել։ Առաջին ոտանավորը ես նվիրել եմ իմ տատին, ում շատ-շատ սիրում էի։ Այդպես է սկսվել։ Եվ հետո, երբ արդեն կարդացի մեր գրողներին, մեր մեծերին, բնականաբար դպրոցում մանուկ հասակից մենք ծանոթանում ենք առաջինը ամենայն հայոց բանաստեղծին, Հովհաննես Թումանյանին, հետո մյուս մեծերին, արդեն իմ սերը գրականության հանդեպ սկսվեց այդ ժամանակներից։
Թեև բանաստեղ թարգմանիչ Խորեն Գասպարյանն իր առաքելությունն է համարում համաշխարհային գրականության լավագույն ստեղծագործությունների հայերեն թարգմանությունը, այնուամենայնիվ խոստովանում է, լորեցի ստեղծագործողների գործերում կան այլ լեզուներով թարգմանելու արժանի նմուշներ։ Հատուկենտ մարդկանց միջոցով է ստեղծվում մեծ գրականությունը։ Այդպես է եղել իհարկե բոլոր ժամանակներում նաև, բայց այսօր այդ հատուկ ընդերն են շատ քչացել, եթե չասեմ վերացել են։ Բարին գեղեցիկը եւ առաքինին համամարտկային բարձր արժեքներ, այսօր այդ արժեքները նվազել են, այդ արժեքները ոտնահարվում են ցավոք սրտի։ Մեր այդ տառապանքը մահվան անխուսափելիությունը հաղթահարելու համար փորձում ենք թեկուզ եւ անհույս որոնել քաղաքանության մեջ, փորձում ենք մի բան անել, մի բան ստեղծել, նույնիսկ նախապես իմանալով, որ դա դատապարտված է և դա արդյունք չի տալու։ Սիզիփոսի աշխատանքի նման մի բան է այսօր գրողի աշխատանքը։ Կրկին վերադառնալով մեր օրյա իրականություն, Խորեն Գասպարյանը խորհուրդ է տալիս չհանձնվել, եթե նույնիսկ Սիզիփոսյան աշխատանք եք կատարում։ Ինչքան էլ ես ինքս միշտ ասում եմ, ամեն ինչ սուտ է, երիտասարդներն ասում են՝ «Սախ սուտ է, մեր այսպես լորեցու բարբարով», այդուհանդերձ մի բան պետք է անենք, որովհետև կյանքը մի բան անելու մեջ է, թեկուզ հուսահատ մահը հաղթահարելու այդ ցկտման մեջ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Սիրելի հայրենիներ, Հայաստանյայ ծառայելական եկեղեցին ճարունակում է մեծ սպահքի ընթացքը, մեծ սպահքի 5-րդ կիրակին, դատավորի կիրակինը։ Այն ունի իր մեջ բազում խորհուրդներ, այն կոչված է ազդարարելու մարդկային 5 զգայարանները, ինչպես նաև ունի առաջագործության 5-րդ օրվա խորհուրդը։ Այդ օրը ընթերցվում է դատավորի արակը։ Հիսուս Քրիստոս մի արակ ևս պատմեց իր աշակերտներին, ասելով, թե մի դատավոր կար, որ չէր ամաչում մարդկանցից և չէր վախենում Աստծուց։ Եվ ասում է, մի այրիկին կար, որ ոսոխ ուներ, և գնում է դատավորի մոտ և խնդրում և պահանջում, որպեսզի իր դատը տեսնի։ Երկար ժամանակ այդ դատավորը դատը չի տեսնում, բայց որպեսզի ամեն անգամ այդ այրիկինը չգա և իրեն չհանգստացնի, ասում է, թե և Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ երկյուղում, բայց այս կնոջ դատը տեսնեմ, որպեսզի ամեն անգամ ինձ չհանգստացնի։ Եվ Հիսուս Քրիստոս շարունակելով ասում է, տեսակ, թեև դատավորը անիրավ է, բայց որպեսզի իրեն չհանգստացնի, այդ դատը տեսավ և լսեց այդ կնոջ հառաչանքը, բայց ձեր եկնավոր Աստվածը, որ ամենաբարին է և արիգակն է արդարության, որքան ձեր աղոթները կլսի, եթե դուք միշտ աղոթող լինեք իրեն։ Եվ արդյոք չի արդարությամբ իրականացնի ձեր բարի ցանկությունները։ Հավասիկ այս առակը մեզ սովորեցնում է մեծ սպահքի այս ընթացքի մեջ, որպեսզի մենք շարունակենք առավելաբար աղոթել։ Մենք գիտենք, որ եկեղեցին օրվա մեջ 9 ժամեր է հատկացրել ընդհանրական աղոթքի համար, և մնացած ժամանակահատվածը ազատ պետք է մենք մեր միտքը միշտ Աստծո հետ պահենք։ Այս առակում դատավորը խորհրդանշում է մարդկային միտքը, իսկ քաղաքը, որտեղ որ այդ դատավորը ապրում էր և գործում էր, դա մարդու մարմինն է, որտեղ որ միտքն է մարդու գործում։ Եվ ինչպես որ անիրավ էր դատավորը, այդպես էլ անիրավ է մարդկային միտքը։ Մանկուց ի վեր մարդու միտքը չարից դաստիարակված ավելի շատ հոգս է տանում մարմնի համար, քան հոգու համար։ Եվ ինչպես որ Պողոս Առաքյալն է իր թղթերում գրում, ասում է, մարմինը գործում է հոգուն հակառակ և հոգին մարմնին հակառակ։ Եվ մարդու միտքը նույնպես շարունակում է գործել չարի խորհրդի համաձայն, ավելի շատ հոգս տանելով մարմնի համար և թյուր մտածելով հոգու համար, բայց աղոթքը մեզ կոչում է, որպեսզի մենք հոգս տանենք հոգու համար, որովհետև մարդը չի վախենում Աստծուց, որովհետև կարծում է, որ անտեսանելի է Աստված և չի երկյուղում մարդկանցից, որովհետև գիտի, որ
իր միտքը չի կարող կարդալ որևէ մեկը։ Եվ դրանով փորձում է առաջնորդվել իսկ կյանքի ընթացքում։ Իսկ այս առակը վերջին հատվածը մեզ սովորեցնում է, որպեսզի մենք միշտ աղոթենք և մեր միտքը միշտ վառ պահենք և մեր մտքում միշտ պայծառանա Աստծո միտքը և Աստծո արեգակը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է մեզ առաջնորդի դեպի փրկություն։ Թող Աստված ձեզ օրհնի, սիրելի հայրենիներ, և ուշ կարողություն տա, որպեսզի կարողանաք հաղթահարել այս մեծ պահքի ընթացքը և հասնել ձեր վերջին նավահանգստին, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարությունն է։ Ամեն։ Այսքան այս թողարկման համար ես ձեզ հաճելի կիրակնօրյա երեկո եմ աղթում, ցտեսություն։